Պարոն Մարկոսյան, շնորհակալություն, որ համաձայնեցիք այս զրույցին։ Պարտադիր պատվաստման այսպես հարցը շարունակում է օրակարգում մնալ։ Ինչպես գիտեք, ամենաբարձր մակարդակով քարոզ է իրականացվում, որպեսզի մարդիկ պատվաստվեն, եւ հատկանշական է, որ դուք այն մարդկանցից եք, ով դեմ է պարտադիր պատվաստմանը, լինելով փորձագետ, հիմա արդեն տեղեկություններ կան, որ հնարավոր է պատվաստումը նաև իրականացվի արդեն երեխաների շրջանակում, ես խնդրեմ ձեր դիտարկումները ներկայացնեք։ Շնորհակալ եմ հրավերի համար, նախ եւ առաջ ուզում եմ ասել, որ դրա մասին պարզ արդեն խոսում են առողջապահության նախարարը, ինչպես նաև նախկին նախարար Արսեն Թորոսյանը իրենց լայվերի, իրենց տարբեր հաղորդումների ընթացքում բացահայտ ասում են, որ մտադիր են արդեն պատվաստնել երեխաներին, հորդորում են ինչպես նաև ծնողներին, որպեսզի թույլ տան ծնողները պատվաստեն իրենց երեխաներին։ Ընդամենը վերջերս Արսեն Թորոսյանը հայտարարել էր, որ պատրաստ է անգամ իր 12 տարեկան երեխային պատվաստել, որպես առաջինը, օրինակ ծառայելով ժողովրդին, որից հետո անմիջապես մի առաջարկ արեցի իրեն հանրային եղանակով, տարբեր լրատվականներով, որը մինչ օրս նա խուսափում է։ Այսինքն մասնավորապես նշեմ, նույն Արսեն Թորոսյանին օգտվելով առիթից նաև ձեր տաղավարից հորդորում եմ, եթե ինքը այդքան վստահ է, պատրաստ է արդյոք իր 12 տարեկան երեխային պատվաստել հանրության համար տեսանելի ու պարզ եղանակով, այսինքն լրագրողների, շեշտում եմ, անաչառ լրագրողների եւ հանրության աչքի առաջ պատվաստանյութը վերցնենք պահեստից, պատահականության սկզբունքով տարբեր տուփից կամ արկղից եւ այնուհետեւ կրկին լրագրողների աչքի առաջ թողնա դա անեն։ Մինչ օրս ոչ մի պատասխան չենք ստացել, որը կրկին անգամ մեր մտավախությունները փառատում է, որ դա արվում է ընդամենը էժանագին շոուի համար։ Նպատակը ո՞րն է, ինչու են պարտադրում, ինչու է այսպիսի քարոզ իրականացվում։ Տեսեք, մարդիկ կան, ովքեր ասում են, առանձնապես ես դեմ չեմ պատվաստվելու, բայց երբ տեսնում գործող իշխանությունը ինչպիսի հնթի, անորակ, այսպես չգիտեմ։ Որոշ տեղերում նաև հանցավոր, պետք է անպայման նշել, որ որոշ տեղերում հանցավոր, ընդամենը 3 արդեն բազմաթիվ լրատվականներում առողջապահության նախարարությունից հայտարարում են, որ մահճակալային ֆոնդը սպառվել է, այսինքն Հայաստանում COVID-ով վարակվածների քանակը այնքան շատ է, որ իրանք իզորու չեն դա իրենց բուժում կամ առաջնային բուժօգնություն ցուցաբերելու։ Այստեղից հարց առաջանում, այն ժամանակին իրենց կողմից էժանագին շոուեր, թե բեմադրված կապիկություններ, ուզում եմ հարցնեմ, ինչ եղան համալիրի, մարզահամերգային համալիրում տեղակայված մահճակալների հարցը։ Քանզի կար ասում էին լրիվ նորմալ է, մենք բավարար ռեսուրսներ ունենք, իսկ հիմա պարզվում է, որ չունենք։ Լավ, ենթադրենք, եթե մարզահամերգային համալիրը դա բեմադրություն էր ժողովրդի աչքին, ժողովրդի լեզվով ասած թոս փչել էր։ Այդ դեպքում ինչի, եթե իրանք կանխատեսում էին, որ մինչ օրս մոտենում է այդ վտանգավոր օրը, երբ արդեն մահճակալները չեն բավարարվելու, ինչի որևիցե կտրականապես քայլերի չեն դիմել, ինչի չեն դիմել օգնության տարբեր պետություններից։ Չեմ կարծում, որ հնարավոր չէր մահճակալների հարցը կարգավորել։ Ինչն է հատկանշական։ Հիմա մենք ամեն օր ստանում ենք 1000-ից ավել վարակագիրների թիվ։ Մենք մահերը արդեն, չգիտեմ, 30, 40, 42, այսպիսի թվերի հետ գործ ունենք։ Այստեղ հարց է առաջանում։ Եթե մարդկանց մի խումբ կա, իրապես գնացել է պատվաստվել է, ապա այս թվերի կտրուկ աճ ինչով է պայմանավորված ձեզ։ Ասեմ, ըստ ինձ իմ օբյեկտիվ ու սուբյեկտիվ կարծիքն է ընդհանրապես դա։ Ես ուզում եմ ասել, որ ես չեմ հավատում ոչ իրենց ներկայացրած տվյալներին, նաև չեմ հավատում այն տվյալներին, որոնք իրենք փորձում են ներկայացնել, թե այդքան քաղաքացի պատվաստվել են Հայաստանի Հանրապետությունում։ Միանշանակ երկու առումով էլ կա ստի երանգ, կարող եմ անգամ նաև հիմնավորել ինչու ստի երանգ։ Երբ ասում են օրինակի համար վարակվել է 400-ից 500 հոգի մարդ, եկեք չմոռանանք, որ յուրաքանչյուր վարակված մարդ իր հերթին օրական կարող է վարակվել, միջինն եմ ասում, 8-ից մինչև 12 հոգի։ Դուք պատկերացնում եք 15, շատ չեմ ասում, 15 օրվա ընթացքում ամբողջ Հայաստանի Հանրապետություն քանի վարակակիր կլիներ։ Եվ եթե մենք ուղղորդվենք իրենց նշած ցուցանիշներով, ապա հիմա դուրս է գալի ամբողջ Հայաստանի Հանրապետությունը բոլորը անխտիր պետքա լինեին վարակված։ Չի կարող տենց բան լինել։ Օրը 1000 հոգին 10 օրվա մեջ նվազագույնը պետք է 15000 քաղաքացու վարակեր։
Իսկ հիմա նայեք մեր մոտ քանի ամիս է արդեն այդ COVID-ով վարակը եւ պատկերացրեք որտեղից է գալի նրանց սուտ ցուցանիշների տվյալները։ Այս ինչ սրա նպատակը որն է այս տվյալների հրապարակումը, որը վախի մթնոլորտ ստեղծել, հա որ մարդիկ այսպես համատարած գնան պատվաստման։ Միանշանակ վախի մթնոլորտ ստեղծել, գնան պատվաստմանից բացի նաեւ եկեք չմոռանանք ՊՇՌ տեստավորման մասին, որը եւս ասում եմ անտրամաբանական երևի ավելի շատ տգիտության արդյունքն է նախարարության, որ այդպիսի մոտեցումներ են ցուցաբերում, այսինքն յուրաքանչյուր հանրապետ աշխատող քաղաքացի պարտավորվում է 14 օրը մեկ անցնել ՊՇՌ տեստավորում, հենց նախադասությունը շարունակելուց առաջ ուզում եմ շեշտել, ինչու 14 օրը մեկ, եթե ՊՇՌ տեստավորումից հետո հենց հաջորդ օրը կամ գուցե 2 ժամ հետո քաղաքացին կարող է եւս վարակվել եւ 13 օրը շարունակ կարող է լինել վարակակիր ու վտանգավոր լինել մնացածի առողջության համար։ Այդ դեպքում ո՞րն է նախարարության տրամաբանությունը կամ իրենց մտածելակերպը, ռազմավարությունը։ Այստեղից հետևություն, որ ՊՇՌ տեստավորումը ըստ ինձ բացարձակ այսպիսի մոտեցումներով դա անհեթեթություն է, նաեւ հանցավոր մոտեցում է, որովհետեւ հանցավոր մոտեցումը, երբ Հայաստան ներմուծվող 2000 դրամով ՊՇՌ տեստը քաղաքացիների վրա իրացնում են 7-ից 8000 դրամով։ Որոշ տեղերում անգամ նաև ասեմ, գինը չի իջել 15000 դրամից։ Միևնույն ժամանակ անպայման ուզում եմ նշել, որ ՊՇՌ տեստավորումից խոսալուց առաջ եկեք չմոռանանք ինչպիսի հերթեր են գոյանում ՊՇՌ տեստավորման ժամանակ։ Փոքր կլինիկաներում 500-ից 700 հոգի քաղաքացիներ գնում են, որպիսի արագ հասցնեն ՊՇՌ տեստավորման տեղեկանքը վերցնել եւ տանել գործատուին, որպիսի չազատվեն աշխատանքից։ Առողջապահության նախարարությունը այսպիսով հենց ինքն է խթանում, որպիսի Հայաստանում վարակը տարածվի։ Իր սխալ, իր անգործությամբ ու անփութությամբ, որտեղ չի կարելի մարդկանց տալ ինչ-որ ոչ խելամիտ ժամկետ եւ ասել պետք է անպայման տեստավորվես, այլապես կզրկվես աշխատանքից։ Ընդամենը վերջերս հրապարակել էի բազմաթիվ տեսանյութներ եմ հրապարակել, որ փոքր կլինիկայում, կրկնում եմ, 500-ից 700 հոգի իրար գլխի հավաքված մարդիկ փորձում են տեստավորվել ու այդ բոլորը գրեթե մեծ 90%-ը առանց դիմակների, առանց որևիցե ինչ-որ պաշտպանիչ կամ սոցիալական հեռավորություն պահպանելու։ Լավ, առողջապահության նախարարությունը այդ մասով չի մտածում։ Այն որ առողջապահության նախարարությունը շատ դեպքերում հենց ինքն է միջնորդել, որպիսի վարակը տարածվի, իր անգործությամբ է միջնորդել։ Դա միանշանակ փաստ էր։ Ինչի չէին օրինակի համար այդ վարակի մասին մոռացել են, երբ Հայաստանում կատարվում էր գունագեղ տոնակատարություն։ Այդ ժամանակ կարծես թե ոչ մի վարակ, ոչ մի վտանգավոր ահազանգ չեղավ։ Ասեմ ավելին, առողջապահության նախարարությունը անգամ կանխարգելիչ հայտարարությամբ հանդես չեկավ, որի համար ես անձամբ ինքս դիմել եմ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազին, որպեսզի հարցին իրավական որակում տալ եւ գործը ընթացքի մեջ է եւ այժմ գտնվում է կենտրոնի ոստիկանությունում։ Ինչն է հատկանշական, որ կան պատվաստված քաղաքացիներ, ովքեր ցավոք մահացել են։ Այո, բժիշկները շատերը պնդում են, որ այո, պատվաստվելու դեպքում էլ մահը հնարավոր է, մահը անխուսափելի է, եթե այսպես ծանր ուղեկցվի կորոնավիրուսը, հետևաբար պատվաստման այս իրականացման նպատակը ըստ ձեզ ո՞րն է։ Ըստ ինձ պատվաստման իրականացման նպատակը ինքը ավելի շատ համաշխարհային ծրագիր է։ Դա բոլորս քաջատեղյակ ենք, որ ամբողջ աշխարհում է տենց։ Եթե անկեղծ լինեմ, ես չգիտեմ թե ինչի համար եւ խի են անում սա, բայց այն որ իրենց արածը իրոք վտանգավոր է ամբողջ ոչ միայն հայության, ամբողջ մարդկության համար, դա միանշանակ փաստ է։ Եվ եկեք համեմատենք, լավ ինչ տարբերություն մարդը COVID-ից կմահանա, թե ձեր մատնանշած պատվաստումից։ Առողջ մարդը երբ գնում է պատվաստվելու, երկրորդ պատվաստումը ընդունելուց հետո 2-ից 5 օր անց մահանում է, տարբերությունը ո՞րն է։ Գուցե չպատվաստվեր եւ ողջ մնար այդ մարդը, մնար իր ընտանիքի կողքին, իր երեխայի կողքին։ Իսկ հիմա ինչ է նշանակում, որ փորձում են անպայման պատվաստանյութը փաթաթել երեխաների վզին։ Եթե հասուն առողջ տղամարդը չի կարողանում դիմադրել տվյալ պատվաստանյութին, նոր աճող երեխայի օրգանիզմը ինչպես է դիմադրելու այդ պատվաստանյութերին։ Ինչ որ մեկը ու ես գիտեք ամենազավեշտալին որն է, որ հայտնվում են այնպիսի չեմ վախենում այդ բառից ասել, այնպիսի սրիկաներ, ես դրանց ճակերտավոր քարոզիչներ եմ կոչում նախարարության,
որ կանգնում են էլի տարբեր հաղորդումների ընթացքում գովաբանում են, ասում են որևէ հակացություն, կողմնակի ազդեցություն չկա եւ այլն, ուզում եմ նորից մեկ անգամ եւս շեշտել, յուրաքանչյուր մեր իմացած պատվաստանյութները դեռ չեն անցել լիարժեք փորձաշրջան, յուրաքանչյուր պատվաստանյութի լիարժեք փորձաշրջանը 3-ից 5 տարի է, երբ կանցնի 3-ից 5 տարին բոլոր կողմնակի ազդեցությունները կուսումնասիրեն, ես հորդորում եմ այդ ճակերտավոր քարոզիչներին, նոր այդ ժամանակ թող իրանց բերանը բացեն, նոր վտանգեն մարդկանց կյանքն ու առողջությունը, այլապես պարտադիր չի ինձ անեն, որպեսզի ժողովուրդը իրանց բերանը փակի, ամեն պատե անպատե առիթով հնարավորության դեպքում փակելու ենք, կրկնում եմ, պատվաստանյութերի հետ կապված մի բան էլ ասեմ, առողջապահության նախարարությունը մինչ օրս բարոյականություն չի ունեցել, իր մեջ խիզախություն էլ չի ունեցել, հայտարարի թե AstraZeneca ընկերությունը քանի անգամ է փոխել իր պատվաստանյութի ներդիրը, ինստրուկցիա կոչվածը, որովհետև ասեմ ձեզ, բազմաթիվ տարբեր միջազգային քննությունների արդյունքում բացահայտվել են նոր Երևան եկած հանգամանքներ, նոր կողմնակի ազդեցություններ, նոր հակացություններ եւ մի քանի անգամ տվյալ արտադրողը փոխել է իր ինստրուկցիան։ Հիմա հարց առաջանում, որտեղից երաշխիք, որ այլևս այդ ինստրուկցիան նորից չի փոխվելու։ Նորից նոր ի հայտ եկած հանգամանքներ չեն լինելու։ Դրա պատասխանը մինչ օրս չենք ստացել։ Ուստի դա նաև կրկին անգամ բավարար մեզ հիմքի ապացուցում, որ մենք ճիշտ ենք, իսկ իրենք ոչ։ Իրենք ասում եմ, իրենց ամեն յուրաքանչյուր իրենց մոտեցումով իրենք կրկին անգամ հաստատում են, որ քաղաքացիների մտավախությունները իրոք հիմնավոր են եւ տեղին։ Եվ պարոն Մարկոսյան, ըստ ձեզ նաև այսպիսի տեղեկություններ կան, որ շատ հնարավոր է նոյեմբերի 1-ից արդեն պատրաստվել է նաև լինի վճարովի պարտադիր թեստավորումը նախարարը չի շփվում, որ հնարավոր է պարտադիր թեստավորումը դարձնել շաբաթը մեկ, այսինքն դուք պատկերացնում եք, չէ՞, թե մենք գումարների վատման ինչ process-ի հետ ենք գործ ունենալու, մարդ կա, որ աշխատում է կես դրույքով, ըստ էության ստացվում է ինքը իր աշխատավարձը, եթե չի ուզում պատրաստվել, ամսվա կտրվածքով պետք է տա թեստավորմանը, որպեսզի թեստի պատասխանը տրամադրի գործատուին եւ կարողանա աշխատանքի գնալ։ Սա ինչի է հանգեցնելու։ Սա հանգեցնելու է ողբերգական իրադարձությունների, նշեմ, որ տվյալ թեմայի շուրջ անձամբ բարձրաձայնել եմ նախարարությունում այս հարցը, որ նախ եւ առաջ ճիշտ կլիներ, որ դուք կարողանայիք գնային քաղաքականությունը կարգավորել, որովհետեւ Հայաստանում 1050 դրամից մինչեւ 3000 դրամ տատանվող ՊՇՌ տեստավորումը դուք մարդկանց վրա 7-8000-ով եք իրացնում։ Փորձեք մի հատ գինը կարգավորել, հստակեցնել, այնուհետև նոր խոսացեք 2 կլինի, 3 կլինի, թե ամենօրյա կլինի։ Առողջապահության նախարարությունը մինչև օրս չի կարողանում բացահայտել գերշահույթ հետապնդողներին։ Եթե շուկայական հարաբերություններում ինքը ինչ-որ միտեղ անզոր է, նախարարությունը պարտավոր էր, կրկնում եմ, պարտավոր էր դիմել տնտեսական մրցակցության հանձնաժողով, որպեսզի բացահայտեին գերշահույթ հետապնդողներին, որը չի արել, մինչ օրս չի անում։ Այստեղից ես եզրակացնում եմ եւ ունեմ հիմնավոր կասկածներ, որ այդ գերշահույթի մի մասը հենց մտնում է առողջապահության նախարարության շենք։ Գուցե դրա համար են լռում ու անտեսում։ Թող ասում եմ, բարոյականություն ունենան պատասխանեն, չկա, չնայած ասում եմ, այս եւ բազմաթիվ հիմնավոր հարցերի պատասխաններ առողջապահության նախարարությունը խուսափում է եւ վախենում է տալուց, որը ասում եմ, կրկին անգամ դա ավելի շատ ամոթ է իրենց, ավելի շատի վնաս իրենց է, քան թե վիրավորական մեզ համար, որովհետեւ մենք համոզվում ենք, ես ինքս բազմաթիվ քաղաքացիների դրանով համոզվում եմ, որ նախարարության մոտեցումները շատ անփութությամբ են եւ վտանգավոր են հանրության համար, նաեւ ունեն քրեական էլեմենտներ պարունակող տարրեր։ Օգտվելով առիթից ուզում եմ մեր համաքաղաքացիներին հորդորել, սիրելի քաղաքացիներ, եթե ունեք այնպիսի տվյալներ, որ մարդիկ պատվաստումից հետո ունեցել են ծանր առողջական խնդիրներ, կամ առաջացել է ողբերգական մահ, խնդրում եմ անպայման տեղյակ պահել այդ մասին ինձ, Էմիլ Մարկոսյան Facebook-յան էջին կամ Ազատ կամք նախաձեռնությանը։ Խնդրում եմ ձեզ, անպայման դա կարևոր է, որովհետև նախարարությունը շատ դեպքերում անամոթաբար ստում է եւ ասում է, որ նմանատիպ դեպքեր չկան կամ մեկ եզակի դեպք կամ եւ այլն, այնինչ մենք արդեն իսկ ունենք բազմաթիվ դեպքեր, որը շատ շուտով ասում եմ եւ հրապարակվելու է եւ դատական կարգով մարդիկ պատասխանատվության են ենթարկելու։ Շնորհակալություն, պարոն Մարկոսյան, Ձեզ եմ շնորհակալ։